Հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ձեզ ներկայացնել նոր կորոնավիրուսի համավարակի դեմ կառավարության կողմից իրականացված միջոցառումների ծրագիրը։ Արդեն մի քանի անգամ նշեցին իմ գործընկերները, որ 2020 թվականը սկսվեց մարտահրավերով, լուրջ մարտահրավերով, եւ ցավոք սրտի Հայաստանի համար սեպտեմբեր ամսին նաև ավելացավ երկրորդ ավելի աղետալի մարտահրավերը եւ ամբողջ տարվա ընթացքում եւ մինչեւ օրս առողջապահական համակարգը գերլարված ռեժիմով աշխատել է եւ փորձել իրավիճակին համահունչ գործողությունների մի ամբողջ շարք գործարկել, որպեսզի մենք հնարավորություն ունենանք կանխարգելել եւ երբ որ ունենք հիվանդներ, պատշաճ բժշկական օգնություն մատուցել։ Եվ այսպես, դեռևս 19 թվականի դեկտեմբերին Չինաստանում արձանագրված եւ հետագայում աշխարհում արագորեն տարածված նոր կորոնավիրուսի վարակի հետ կապված վիճակը հաշվի առնելով 20 թվականի հունվարի 30-ին առողջապահական համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց առողջապահական արտակարգ դրություն։ Եվ այնուհետև մարտի 11-ին արդեն որակեց որպես համավարակ։ Կորոնավիրուսային հիվանդության տարածումը կանխարգելող աշխատանքների համակարգման նպատակով դեռևս 20 թվականի հունվարի 30-ին ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով բոլոր շահագրգիռ գերատեսչությունների մասնակցությամբ վարչապետի գլխավորությամբ։ Առաջին դեպքը Հայաստանում գրանցվեց մարտ ամսին, մարտի 1-ին։ 16 մարտի Հայաստանի ամբողջ տարածքում ուժի մեջ մտավ արտակարգ դրության իրավական ռեժիմը, ինչը հնարավորություն տվեց կիրառել ազատ տեղաշարժի իրավունքի եւ տնտեսական գործունեության տեսակների նկատմամբ ժամանակավոր սահմանափակումներ։ Սահմանափակումները իրականացվել են սցենարային տրամաբանությամբ, ադապտացնելով երկշաբաթյա պարբերականության համաճարակային իրավիճակի մոնիտորինգի եւ վերլուծության արդյունքները։ Կուզեմ հատուկ շեշտել, որ արտակարգ դրության իրավական ռեժիմի ներքո համավարակի կառավարման գործողությունները համակարգելու եւ հասանելի կարողությունները, ռեսուրսները միասնական կառավարում իրականացնելու նպատակով ամսի 16-ից ստեղծվեց պարետատունը։ Մեզ համար ռազմավարական նպատակ է հանդիսացել մի կողմից հնարավորինս զսպել երկրում վարակի տարածումը, ապահովել վարակի ընթացքն առանց անկառավարելի պիկերի եւ մյուս կողմից ապահովել առողջապահական համակարգի մոբիլիզացիան, կարողությունների հզորացում, որպեսզի պատրաստ լինենք պատշաճ կերպով կազմակերպել անհրաժեշտ բուժօգնությունը։ Հենց այս նպատակով մարտի վերջից արդեն իսկ ներմուծվեցին ազատ տեղաշարժի եւ տնտեսական գործունեության տեսակների նկատմամբ սահմանափակումներ, որոնք տարբեր ծավալներով պահպանվել են մինչև 20 թվականի սեպտեմբերը արտակարգ դրության ռեժիմի ավարտը։ Արտակարգ դրության ամբողջ ընթացքում ռեժիմների թուլացմանը զուգահեռ մշակվել եւ պարետա որոշումներով կիրարկվել են սանիտար համաճարակային կանոններ տնտեսական գործունեության գրեթե բոլոր ոլորտների վերաբերյալ։ Մշակվել եւ գործադրվել է կորոնավիրուսային հիվանդության համավարակի զարգացման փուլերին համապատասխան արտակարգ իրավիճակների արձագանքման երկու պլան։ Այս ընթացքում արտակարգ դրության ռեժիմի ընթացքում գործարկվեցին մի շարք գործիքներ, որպեսզի հնարավոր լինի հիվանդության համաճարակաբանական դիտարկումը ապահովել եւ այս շրջանակներում իրականացվեցին COVID-19 դեպքերի համաճարակաբանական հետազոտություն, հաշվառում, գրանցում, ազգային բազայի վարում, հիվանդության օջախների, սահմանների, աղբյուրի որոշում, ռիսկերի գնահատում, կանխարգելիչ եւ հակահամաճարակային միջոցառումներ սկսած պետական սահմանի անցման կետերից։ Կառավարության համար համավարակի դեմ պայքարի կարևորագույն ուղղություններից մեկը մշտապես եղել է հանրային հաղորդակցության եւ տեղեկատվության թափանցիկության ապահովումը։
որի շրջանակներում մշտապես 24/7 ռեժիմով գործել է օպերատիվ զանգերի կենտրոնը։ Ապահովել է կոնտակտավորների տեղափոխումը մեկուսացման վայրեր, ինչպես նաև վերջիներիս բժշկական հսկողությունը 14-օրյա ժամկետով, իսկ ախտանշաններ ի հայտ գալու ժամանակ նրանք իհարկե հոսպիտալացվել են։ Ուզում եմ հատուկ նշել, որ մարտ ամսից սկսած ամբողջ աշխարհով ստեղծվել էր խիստ դեֆիցիտային իրավիճակ, առաջնային անհրաժեշտություն ունեցող պաշտպանիչ միջոցների, դիմակներ, արտահագուստ եւ այլ սարք-սարքավորումների եւ հնարավորություն եղավ նախ եղած ռեսուրսները ճիշտ կառավարել եւ ամբողջ հանրապետության բժշկական կազմակերպությունները ապահովեցին անհրաժեշտ բոլոր պարագաներով։ Ավելին, Հայաստանում ստեղծվեցին պաշտպանիչ արտահագուստի, ախտահանիչ միջոցների, դիմակների արտադրություն, թեստերի նաև, որոնք հնարավորություն տվեցին մի կողմից արագ բավարարել ներքին պահանջարկը, իսկ մյուս կողմից ապահովել արտահանումներ։ Ինչպես նշեցի արդեն, կառավարությունը մի կողմից իրականացրել է կանխարգելիչ միջոցառումներ, մյուս կողմից գործադրել է բոլոր ջանքերը բժշկական ապրանքների համընդհանուր այս պակասորդի շրջանակներում ապահովել առողջապահական համակարգի համալրումը բոլոր անհրաժեշտ սարք-սարքավորումներով։ Բացի դրանից, հզորացվել են կորոնավիրուսային հիվանդության ախտորոշման նպատակով ՊՇՌ հետազոտություններ իրականացնող լաբորատոր կարողությունները։ Կուզեմ նշել, որ մենք մարտ ամսին կարողանում ենք իրականացնել մի քանի տասնյակ հետազոտություն, այսօր մենք ի վիճակի ենք 7000-ից ավել օրական հետազոտություն իրականացնել։ Կորոնավիրուսային հիվանդության դեմ պայքարի նպատակով բժշկական կենտրոնները վերապրոֆիլավորվել եւ դարձել են կորոնավիրուսով հիվանդների բուժման կենտրոններ։ Դրա շրջանակներում եւ մարզերում եւ Երևան քաղաքում այս բժշկական կազմակերպությունները համալրվել են բոլոր անհրաժեշտ սարքավորումներով, կուզեմ առանձնակի նշել թթվածնի արտադրության համակարգերով, թթվածնի ապահովման ողջ ինֆրաստրուկտուրաներով, թոքերի արհեստական շնչառության ապարատներով եւ անհրաժեշտ այլ սարք-սարքավորումներով։ Պացիենտների բուժման եւ սպասարկման գործընթացում ընդգրկված բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնող կազմակերպություններում ծավալվել է 2900 մահճակալ, որոնցից 380-ը, այսօր կարող եմ նշել, որ 400-ը դրանք վերակենդանացման համար նախատեսված մահճակալներ են։ Պիտի նշեմ, որ 29 կազմակերպություններ, որոնք որ այս գործընթացը իրականացրել են COVID պացիենտների բուժման, դրանցից 15-ը մարզերում է եղել, 14-ը Երևանում։ 10,000-ից ավել բուժաշխատողներ վերապատրաստվել են անհրաժեշտ գիտելիքներով, կուզեի հատուկ շեշտել, որ այս վերապատրաստումները իրականացվել են ոչ միայն տեղի մասնագետների, այլ նաև արտերկրից ժամանած եւ իհարկե առցանց միջոցով լավագույն մասնագետների կողմից եւ մեր Սփյուռքը շատ մեծ դերակատարություն է ունեցել այս գործընթացում։ Ուզում եմ նշել եւ հատուկ շնորհակալություն հայտնել եւ մեր Սփյուռքին եւ իհարկե մեր բարեկամ երկրներին, ովքեր որ դրսևորելով սոլիդարություն կանգնեցին նաև Հայաստանի կողքին եւ այս ամբողջ ընթացքում մեզ եւ մասնագիտական եւ նյութատեխնիկական մեծ աջակցություն ցուցաբերեցին։ Մենք միանշանակ իհարկե կառավարության գործադրած ողջ ջանքերը հույժ կարևոր են եղել, բայց կարծում եմ, որ միասնական պայքարի այս դրսևորումը երկրների կողմից եւս շատ ողջունելի եւ շատ մեծ դեր է խաղացել։ Նշեմ, որ 2020 թվականի ընթացքում իրականացվել է 595,000 մի փոքր ավել տեստավորում, որի արդյունքում արձանագրվել է 159,000 մոտավորապես դրական դեպքեր եւ դեկտեմբերի 31-ի դրությամբ
բուժում էին ստանում 12870-ը։ Ցավոք գրանցվել է 2828 դեպք դեկտեմբերի 31-ի դրությամբ։ Կուզեմ մի թիվ ձեզ ներկայացնել, որը ցույց կտա, թե ինչ ահռելի աշխատանք են իրականացրել մեր բուժաշխատողները։ Մենք այս տարվա ընթացքում 40,000 պացիենտից ավել քաղաքացիներ օգտվել են հիվանդանոցային բժշկական օգնությունից։ Եվ առիթ օգտագործելով պիտի խորին երախտագիտությունս հայտնեմ մեր բուժաշխատողներից, որոնք մինչ օրս անձնուրաց պայքարում են մի կողմից կովիդի դեմ, կովիդով հիվանդացած պացիենտների կյանքի համար պայքար են մղում եւ իհարկե պատերազմի հետևանքով վիրավորում ստացած մեր զինծառայողների եւ քաղաքացիական անձանց բժշկական օգնության կազմակերպման ամբողջ ծանրությունը նրանց ուսերին է եղել։ Պիտի ասեմ, որ այսօր էլ մենք ունենք կայուն լարված իրավիճակ, պայմանավորված COVID-19 հիվանդացությամբ, մենք օրեկան միջինը 800-900 պացիենտ ենք ունենում, ովքեր որ բժշկական օգնություն են ստանում կամ հիվանդանոցային պայմաններում, կամ տանը առաջնային օղակի հսկողության ներքո։ Եվ պիտի շատ այսպես կարևորեմ այն գործընթացները, որոնք որ ընդհանուր համաշխարհային մակարդակով եւ մեր երկրում մեկնարկել են, դա պատվաստումների գործընթացն է, որը պիտի մեզ համար բոլորիս համար դիտարկվում է որպես դարման այս վարակի հաղթահարման ուղղությամբ եւ պիտի հնարավորություն տա վերադառնալու բնականon կյանքի եւ ի վերջո ստեսություն ասելու բոլորիս կողմից, ինչպես տեսնում եմ, չսիրված դիմակներին, տնտեսական գործունեության սահմանափակումներին, ճամփորդության սահմանափակումներին, բայց պիտի նշեմ, որ ցավոք բոլոր գործադրվող ջանքերին նաև ի հակառակ որոշ ուժերի կողմից, որոշ մարդկանց կողմից փորձ է արվում հնարավորինս խաթարել պատվաստումների նկատմամբ վստահությունը, ինչի դեմ մենք իհարկե շատ լուրջ պայքար ենք տանելու։ Կուզեմ տեղեկացնել, որ արդեն իսկ մի քանի օր է մեկնարկել է լայնածավալ պատվաստումների գործընթացը եւ մեր քաղաքացիները այցելում են իրենց տեղամասային պոլիկլինիկա, ստանում պատվաստումը ստանալուց հետո կես ժամ գտնվում տվյալ բժշկական կազմակերպությունում հսկողության տակ եւ այնուհետեւ անցնում իրենց առօրյա կյանքին։ Եվ դրանով կանխարգելու նախ իրենց հիվանդանալը եւ հիվանդացության արդյունքում ծանր կամ ծայրահեղ ծանր ընթացքը եւ միանշանակ կանխարգելում են այլոց վարակելու հնարավորությունը։ Այսքանը հարցերին սիրով պատասխանեմ։ Շնորհակալ